Ստեփանակերտի Դրեմբոն տանող ճանապարհից մոտ 1 կիլոմետր դեպի աջ եւ մենք Մարտակերտի շրջանի ոչ այնքան մեծ համայնքներից մեկում ենք՝ Նոր Ղազանչի։ Բարի երեկո։ Առաջկա րոպեներին պատմելու ենք Նոր Ղազանչիի առօրյայի խնդիրների ու ձեռքբերումների մասին։ Մարտակերտի շրջանի Նոր Ղազանչի գյուղը գտնվում է մայրաքաղաքից մոտ 40, շրջ կենտրոնից 35 կիլոմետր հեռավորության վրա։ Բնակչության թիվը 172 է։ Ձորակում թաքնված գյուղը ճիշտ է գլխավոր ճանապարհից դժվար է նկատել, բայց հարուստ բնությունն ու խիտ անտառներն իսկույն գրավում են անցորդի ուշադրությունը։ Բարև ձեզ։ Շատ բարի։ Ինչպե՞ս եք։ Ոչ լավ։ Գյուղն այստեղից է սկսվում, ճիշտ ենք հասկացել։ Հա։ Լավ գյուղ է ձեր գյուղը։ Այո, հազարավոր տարիներ ունեցող Ղազանչին իրեն հինավուց պաշտպանում է իրեն ավանդույթ, թե հյուրասիրությամբ, թե մյուս տեսակի աշխատանքից, ամեն ինչով էլ իրեն ավանդույթ պահում է։ Դեռ գյուղ չենք մտել, բայց բնությունը շատ գեղեցիկ է, անտառներով շրջապատված, խիտ անտառներ ունեք։ Անտառները լավ է, դիրքը լավ է, բայց աշխատանք տեղ չկա, աշխատանքը տեղ չկա։ Ժողովուրդը համարյա զբաղվում են անասնապահությամբ, հետո գյուղատնտեսությամբ։ Գյուղատնտեսությունն էլ ասեմ 3-4 տարի է մերկ չի տալիս։ Հողագործությունը նկատի ունեք։ Դրա համար էլ ուժեմ 2 տարի է, 4 տարի, 5 տարի է ոչ մի գյուղատնտեսական ծոր են, գարի, աշնանա են, գարնանացա են, չենք վարում։ Բայց անասուն պահում եք։ Անասուն պահում են, այո։ Եվ խոշոր եղջերավոր անասուն, Եվ մաներ եղջերավոր անասուն պահում են։ Իսկ գյուղատնտեսությունը միթե բավական չէ լավ հաստատելու համար ձեր կարծիքով։ Դե գյուղատնտեսությունը լավ է, այն ժամանակ առաջինը մեր հողամասը անջրտի է։ Ջրով հողամաս գյուղին չունի, բացի իրեն տնամեր ցողակտորը։ Նա ջրվում է, ոչինչ։ 82-ամյա պապիկը 1 րոպեում հասցրեց ամեն ինչի մասին պատմել՝ գյուղի ավանդույթներից մինչև խնդիրներ։ Այս պահի մենք գտնվում ենք գյուղի մուտքի մոտ։ Նոր ենք մտնում գյուղ։ Ինչ կհուշեք մեզ, որտեղ գնանք, ինչ նկարենք գյուղի մասին։ Առաջինը կարող եք այն շենքը գյուղապետարանն է։ Հենց որ հուշարձանի կողմից թեքվես ձախ, հուշարձանն է։ Թեքվես աջ մեր հանգստությունների տունն է, որը մի 3-4 տարի սրանից առաջ կառուցվել է Ղազանչեցու թոր Յուրի Ասատրյանի ընտանիքի անդամները։ Շարժվեցինք նույն ուղղությամբ, ինչպես Բաշիր պապիկը խորհուրդ տվեց։ Ահա հուշարձանը, սա էլ համայնքային կենտրոնն է։ 2012 թվականից Նոր Ղազանչին հանդիսությունների սրահ ունի։ Նորակառույցը հարմարավետ այս շենքը կառուցվել է համագյուղացի Արթուր Ասատրյանի հովանավորությամբ ու նախաձեռնությամբ։ Այսօր ղազանչեցիները հարմարավետ պայմաններում գյուղի բոլոր հանդիսություններն իրականացնելու հնարավորություն ունեն։ Ղազանչիում տներն այնքան հեռու են իրարից, որ գյուղն առաջին հայացքից դատարկ է երևում։ Միայն թաղեթաղ անցնելով ես գյուղական կյանքի Երուսաղեմը տեսնում։ Բարև ձեզ։ Կարող ենք օգնել։ Չէ, ես եմ կտանիկ, ոչինչ։ Շատ եք հացերը դրել, ծանր է երևում։ Ոչինչ, կտանիկ, ապրի։ Միշտ եք այսպես թոնրով հաստխում, թոնրում հաստխում։ Միշտ էլ տհենց թխում, լիշենին կյանքը դիա։ Այսպես ասած, շենին կյանքի համնուհոտը զգալու համար ուղիղ թոնրատուն գնացինք։ Բարև ձեզ։ Ինչ լավ գործի եք։ Դեռևս պահպանվում են հին ավանդույթները ձեր գյուղում։ Հա, պաշտպանվում են, թուրնավ հաց ենք թխում, ժինգալավ հաց ենք թխում։ Ամեն ինչ տեղը պահում ենք, լիդե թեկուզ կյանքը լավ չի, կռվի գոտի է, բայց ամեն ինչ տեղը պահում ենք։ Տեղը տեղին։ Հա, ամեն ինչ տեղը տեղը պահում ենք, դե տեսնանք հալա մեր վերջի ինչ կնի։ Լավ է լինելու, ես վստահ եմ։ Ինչ փուլում են աշխատանքները, կասեք։ Հաց ենք թխում, ետ ենք տրնամին գելա չայ կոպե գցինք, չայ կոպե խմինք, հացով մի լավ հանգստանաք, ինչպես քարգն է։ Աշատերն ասում են թոնրում հաց թխելը ժամանակատար է, դժվար է, ճիշտ են ասում։
А, мы кис дежвара, палинч. Байс наев как наработун, а синг механи кис жанван тазку, а синг бабакани шат хатстхел. Ха, ха, карак. Мин харюрхат карак. Кис жамум харюрхат? Ха, шут хвума. Текуз мы кис тандра, байс ану мгли. Окнелав, мини-мини, мы син окнелав, ану мг. Իսկ կարծես թե խանգարում եմ, հա արդեն ձեզ։ Չէ, չէ, չես խանգարում։ Իսկ սա ինչ է հետաքրքիր, ես ամեն գյուղում չէ, որ հանդիպում է։ Մածնի… Կացնի, պաներ ընկանում, տա էլ իրան լորնա, լորն ասեմ, հա, պաներին լորնա։ Հացավնում Գոնե թոնրի շուրջ, այս համերաշխությունը պահել հնարավոր է։ Հա, միշտ։ Եվ ոչ միայն թոնրի, հա։ Չէ, մուկ շոտ սերամունք։ Ինչ էլ որ ասեն։ Հա, հա, մուկ ես հարևաններավ։ Կոտե իրամկա, Իսկ երիտասարդներն օգնում են կամ երիտասարդներին հետաքրքիր է նման աշխատանքները։ Միշտ մտեր ընկանում, հարսեր անում չմ, մտեր անում են, հարսեր ոտում են։ Բայց այստեղ նաև ավանդական մոտեցում կա, որտեղ միշտ այդպես է եղել երիտասարդ կանանց ու հարսերին թոնրին մոտ չէին թողնում, խմորին մոտ չէին թողնում։ Հա, պիա, հարսեր են թողնում, չկյա, թորնի մոտ։ Այ, եթե այս պահին հնարավորություն լիներ հոտը փոխանցել տեսախցիկի միջոցով, կհասկանայիք, թե այս գյուղացու ասած լորը ինչ հրաշալի բույր է հաղորդվում հացին, էլ չեմ ասում համի մասին։ Դրա համար էլ հացը մեզ գեղեցիկ է, դե համ տեսերեք մեր թաժը հացը, տեսեք հանրի մեզ։ Ավանդության համաձայն ասում են առաջին հացը չեն կտրում։ Հա, չեն կտրում։ Թոնրատնից յուրաքանչյուր հյուրի ճանապարհում են հացով ու պանրով։ Այսօր շատ ավելի առատ գտնվեցի, մեկի փոխարեն երեքը։ Արցախյան պատերազմի ժամանակ հին Ղազանչին ամբողջությամբ ավերվեց։ Ղազանչեցիները նոր գյուղ հիմնեցին ու ամեն աստծո օր հազար ու մի խնդրի հետ կռիվ են տալիս գյուղը շեն պահելու համար։ Գյուղի հին թաղերում այլ է պատկերը, բոլորովին այլ, երբ բարձրանում ես Կիլիկիա թաղամաս։ Շինարական աշխատանքները սկսվեց 2009 թվականին։ Կիլիկիոթի մի առաջնորդ հարամ առաջինի հովանավորությամբ և առաջի փուլում պատրաստվեց 10 բնակարան, որը բաշվեց զուղվազների ընտանիքներին, աջող ընտանիքներին և երիտասարդ ընտանիքներին։ Աշխատանքները շարունակական էին և հաջորդեց ևս 20 տան շինարարական աշխատանքներ։ Ավարտվել է 16 թվականին, դեռևս 3 բնակարան մի քանի օրից հետո աշխատանքները կավարտվի և մնացած տները բախշված է։ Նորակառույց Կիլիկիա թաղամասից Նոր Ղազանչի համայնքին պատկանում է 11 տուն, ունացածը բախշվել է Հարևան Կիչան համայնքի և շրջանի ավելի կարիքավոր ընտանիքներին։ Շատ գոհ ենք և շնորհակալություն ենք հայտնում այս նախաձեռնողներից, որ նախաձեռնել են և մեր այս բազմաերեխատերերին և զոհված ընտանիքներին բավարարել են տներով։ Ինչ պայմաններ ունեք, մշտական ջուր, ներքին լուսավորություն արդեն տեսնում եմ, որ կա։ Կա, ներքին լուսավորությունը կա, մշտական ջուրը կա, հողամաս ունենք, ով ինչքան կարողանում է, մշակում է, այս բնակիչների մեծամասնությունը փոքր երեխատերեր են։ Ունենք բազմաերեխատեր, մայր 4 երեխա ունի, մնացածներին էլ 2-ական, աճող ընտանիքներ են և ուրախ ենք։ Ես էլ տատիկ եմ, սաղ թաղի տատիկն եմ։ Բավականի երիտասարդ տատիկ եմ։ Հա, ունեմ 10-նքանի թոր, հա, ես թաղամասի տատիկ, ներքևում ունեմ անասուններ, գովեր եմ պահում, չեմ աշխատում եմ, կապի բաժանմունքի վարիչն եմ։
ստապեց երկար վարակ պատմելու փոխարեն ցույց տալ բոլոր այն պայմանները, որտեղ ապրում են։ Այստեղ նաև խանութ է, հա՞։ Ձերն է էլի։ Հա, մեր խանութն է, մեր ուժերով անասուններին շատ պահել բազմացրել, խանութը ստեղծել, վաճառել խանութը ստեղծել։ Այդ անասուններն էլ տվել են մեր բարերարները, մի հատ անասուն են տվել և այդ մի հատ անասունից 25 տարվա ընթացքում սարքել ենք մի 30 խոշոր անասուն։ Շնորհակալություն եմ հայտնում նաև մեր բարերարներին, որ այդ անասուններով ամեն տարի բերում տալիս են բազմա երեխատերերին։ Ինձ էլ ունեմ 4 երեխա, 2 ամուսնացրած, 2-ն էլ չէ։ Էս էլ մեր պանիրն է։ Կաթեք մշակում, պանիր եք անում։ Հիմա քանի անասուն ունեք։ Հիմա ունենք 10 կթեքով։ Կարողանում եք կաթը սպառել։ Հեռու ենք ճանապարհածախսը։ Դրա համար չենք։ Իսկ գոնե պանիրի տեսքով։ Պանիրը, հա, պանիր ենք անում վաճառում։ Առանց անասունի գյուղը ապրելը հնարավոր չի։ Պիտի չարչարվես, որ կարողանաս 4 երեխաներս էլ սովորացրել եմ, բարձրագույն են ավարտել, ցանկանում եմ, որ խաղաղություն լինի իմ երեխաները, ոչ թե մենակ իմ երեխաները, բոլոր աշխարհի երեխաները խաղակերպով մեծանան։ Չենք ուզում պատերազմ։ Հիմա մեզ կուղեկցեք ձեր տուն, տան պայմաններին ծանոթանանք թե այգու բանջարանոցի։ Սա էլ երիտասարդ ընտանիքին հատկացված նորակառույց տունն է։ Իմ զրուցակիցը շտապեց մեզ բանջարանոց ուղեկցել, գյուղացու աշխատասիրությունն այստեղ է երևում։ Առանց բոստան, առանց անասուն պահել գյուղացին հնարավոր չի, որ իրան կարիքները հոգա։ Ծառեր ենք տնկել, կարտոշկա ենք մշակել, մի քիչ սխտոր ենք ցանել, լոբի ենք ցանել, ինչքան կարողացել։ Այս ամբողջը ձերն է։ Հա, այսքան տարածքը մերն է, մեր հողը։ Բավականացնում է, թե այդ կուզենայիք ավելին լիներ, որ ավելի շատ մշակեիք։ Շատ ներքևում էլ հողամասում ենք, մշակում ենք։ Ջրի խնդիր չունեք։ Չէ, ջրի խնդիր միջև հիմա չի, չկա։ Այնինչ այսօր այստեղ ցանում եք, բավականացնում է միայն ձեր ընտանիքին, թե նաև կարողանում եք շուկա հանել վաճառել։ Չէ, շուկա հանելու համար չենք անում։ Մենակ մեր ընտանիքին է բավարարում։ Որ չգնանք այդ մի մեծ բանը։ Կուզենք, որ արցանենք, բայց մի քիչ ֆինանսական խնդիրների համար առաջ ցանելիս ենք եղել, բերք չենք ստացել, դրա համար չենք ցանում։ Իսկ երիտասարդ ծերունդ օգնում է ձեզ։ Երիտասարդ ծերունդու ճիշտ ասած մի հատ տեսական աշխատանքներում հետաքրքրություն ունեն։ Հետաքրքրություն ունեն, բայց դե մի հիմիկ վաճահելները ուզում են իրենց մասնագիտությունով աշխատեն, դե այդքան էլ աշխատատեղ չունենք, որ բավարարվեն։ Հա, օգնում են, իմ տղաս օգնում է անասունապահում։ Նոր Ղազանչիում Կարինե Հարությունյանի պես շատեր են անասնապահությամբ զբաղվում։ Մեկն էլ Նվարդ Սարգսյանն է, ով ընտանիքով ավելի քան 20 գլուխ խոշոր և մանր եղջերավոր անասուն ունի։ Բոլորը չեն ցանկանում, որ զբաղվեն հիշտ աշխատանքն ուզում։ Հիմա աշխատանքն էլ դժվար է, անասուն պահելը հիշտ չլի, խոտ պիտի հարիս, գոմը մաքրիս, քեզ արդը պահի սուրնի չմնի, դրա համար էլ աշխատանք չի իրանց համար։ Հիմա շատերը զորամասումն են աշխատում։ Իսկ ինչ եք կարծում, անասնապահությունը կարող է գյուղացու համար եկամտաբեր աղբյուր լինել։ Դե եկամտաբեր է, եկամուտը բերում, ուրիշ ինչ կա, ուրիշ աշխատանք չկա, որտի եկամուտ լինի։ Այսինքն կոնկրետ ձեր պարագայում ձեր տունը պահողը հենց անասնապահություն, անասուններն են։ Անասնունանք, հա, ապրում։ Իսկ կարողանում եք կատնամթերքը սպառել։ Սեզոնն է, լի աշնանը մինգել գառնան, ամառը չի օգտագործվում, տաք է։ Համել չեն առնում։ Այստեղից էլ հեռույա միջև Ստեփանակերտանումս մսամթերման համար ենք պահում անասունում, կատնամթերքը չենք օգտագործում այդքան։ Իսկ ինչ խնդիրներ ունի գյուղը, ինչ կցանկանայիք փոխված տեսնել գյուղում։ Համարյա ամեն ինչ չկա գյուղում, դեղ պիտի լինի, որ երիտասարդները աշխատեն, բուժկետ սարքեին, բուժկետ չկա գյուղում,
Եթե համեմատում եք տարիների հետ, գյուղ զարգանում է, առաջ է գնում։ Հա, զարգացում կա։ Աճում են երեխաները, տարեստարի ավելանում են, ծնունդը շատ է լինում։ Անասնապահությունը գյուղում բավականին զարգացած է, փոխարենը տարիների հետ նվազել է հողագործությամբ զբաղվողների թիվը։ Ցավոք սրտի արդեն մի քանի տարի է աշնանացան մշակաբույսերի ցանց չեն կատարում, քանի որ 2011 թվականին վերջի ժամանակաշրջանում աշնանացանի բերքատվությունը շատ ցածր էր, և դրանից հետո փաստորեն աշնանացան չեն կատարել, բայց այս տարի նախապատրաստում ենք, արդեն սև ցելի տակ 30 հեկտար կատարված է, և շարունակական կլինի, այս տարի որոշել ենք ամբողջապես աշնանացան կատարել, քանի որ եթե համայնքում աշնանացան չկա, ուրեմն զարգացում կարելի ասած չկա։ Համայնքին պատկանող սեփական աշնորված 68 հեկտար հող ունեն, բայց նաև պահուստային ֆոնդ կա, որը կտրամադրվի հողագործությամբ զբաղվելու ցանկություն ունեցողներին։ Մեծ ծավալներով հողագործությամբ զբաղվողների թիվը դեռևս քիչ է։ Փոխարենը մեղվի աշխատասիրությամբ տնամերձ հողատարածքներն են մշակվում։ Մեծ պատվիրակությամբ եկանք ամենատարեց ու ամենաաշխատասեր գյուղացու մոտ։ Շատ բարև ձեզ։ Հա։ Նախ ինչպես եք։ Լավ, շատ լավ։ Ինչ արծտավ, ես պատասխանելու եմ, ցավը տան։ Ցանկություն հայտնեցինք անձամբ համոզվել, թե ինչու են գյուղում Զոյատատիկին ամենաաշխատասեր կինը համարում։ Իսկ նա մեծահոգաբար նախ հետաքրքրվեց կոշիկներից հարմարավետությամբ և նոր միայն բանջարանոց ուղեկցեց։ Բանջարանոց ամբողջությամբ ձերն է։ Հա, մերնա։ Մենակ եք մշակում։ Հա, մենակ եմ։ Մենակում 82 տարի է կանեմ։ Ինչ եք հասցրել ցանել այս տարի։ Այս տարի արդեն կարտոֆլ է, հետո հանել այսօր եմ դրել, այս պամիդորը, լոբինել, բոլոր այս տարի նոր արված։ Հա, սկի լոբինի, կարտոշկա է էլի, տենց են կողմնել է էլի կանանչի, խստոր, բանի ողոլ յանումնա։ Սիրում եք աշխատանքը հողի հետ։ Շատ, շատ եմ սիրեմ, 82 տարեկան եմ, բայց որոզը մի քիչ նստեմ, արդեն խունստանում եմ։ Միակ մատը դա է։ Այո, մատը ունիմ։ Ջուրը իլերցի, աստուս բայ յուրան բալալարը, դե բիրալալակ մաղակս, ջուրը պակասալ եմ հինգ, ամեն ինչավ ապահովանք, հա, նեք ջուրը մար մաղակմ նա, ազատ, ջուրումը, պիջարումը, դե բայց այս սարանք մի քիչ կարկուտ եկավ մի քանի օր առաջ, մի քիչ վնաստվով ոչինչ, էլ է լավա պրծար, լավա։ Հողը բերի է։ Ինքան որ բերի է, ինքան որ մի զբավարար մալի մատաղնիմ, արնում չնք, պամիդորա, տեղտեղա, ինչ որ կայլի, դրանք արնում չնք, մունքունք ստեղծում, հա, բետի։ Այ երիտասարդներն ասում են աշխատանք չկա, աշխատատեղ չկա։ Դե կան երիտասարդներ, որ այդ հողը սիրում չեն, իրանք կադարում չեն, են ջահել տղերքը, նամանով, նրանք լապատկան ընսենց չեն անում, մեզ մոտ էլ գայլի, ինձ էլ ունեմ, երեխաներ ունեմ 28-26, 6 տարի է բանակում ծառայումը, իրանց գործը բրձած բատալյոնում աշխատում, սիրում չեն հողը։ Մենակ իրանք հողը սիրում չեն, ընդհանրապես ջահելնի սիրում չեն, բայց մեծահասակներ ավելի լավոն գործը կատարում կան իրանք, իրանք անում չեն։ Իսկ դուք կարծում եք, որ եթե գյուղում հողը սիրես, գյուղի կյանքը սիրես, կարողանաս ապրու ստեղծել։ Շատ հեշտ, մատան, շատ, ինպես որ մեզ համար հարմար է լի գյուղում ապրելը, օրինակ ես երեխաներ ունեմ, չէ, քաղաքում լի, որ արդեն կենեմ մի օրը չմոզում կշտարներին գնամ, արդեն կարմ չում գնամ, իրանք ինձ սիրմ ոն ունդունը մնե բայց ես կենիչում, կյամ, տետա ինձ, թորինի, ծեխինի մուկան պայմա մոտնում ըկստեղ, ուզմա վերևիս ինչու անում անե, գործը սիրողունք, սիրում ենք մտարին։ Այսօր էլ ինչ աշխատանք ունեք անելու, որ դեռ չեք հասցրել։ Ասեն, կարկուտուվեր եկավ, հետ կանաչին պճացրալ է, ուզումում են կողմեն են այնտեղ կա, ուզումում էլի ցանեն, որպես է ստացվիր, իդե արդեն տաբատա, հա, ինպես որ չորը կրլեն չնք, լի երոն ենք, ատետի տապանանկացավ, մենք պիտի նորիցան։ Ենա, լավոզ մի տիսկ եմ, որ ասկնամ Ողոլեյանը ընդը վիճարի։ Նոր Ղազանչին շրջանի աջող գյուղերից է, երիտասարդների թիվը քիչ չէ, տարիների ընթացքում ավելանում են նաև ցնելության թիվը, և որ կարևորն է յուրաքանչյուր ղազանչեցի գյուղի ապագան ծաղկունը տեսնում։
Խնդիրներ ունեցող, բայց խնդիրների մասին չխոսող ղազանչեցիներն այսօր մի ցանկություն ունեն. երկրում և աշխարհում խաղաղություն լինի։ Նա ցածը թե ապրուս, թե զբաղմունք իրենք էլ կստեղծեն։